Գիշերվա վերջին րոպեներին, երբ երկինքը չգիտի մթություն է թե լույս, Լոռու բլուրների մեջ կա մի ձոր, որտեղ արևը ուրիշ ձևով է ծագում։ Սա Արևածագի ձորն է, թաքնված գանձ Ստեփանավանից մի քանի կիլոմետր հեռու։ Ականջիդ հասնում է միայն թռչունների ձայնն ու գետի մեղմ հոսքը։ Ամեն ինչ լուռ է, բայց այդ լռության մեջ մի սիրուն երգ կա։ Ձորը հայտնի էր բնական գեղեցիկ կոլորիտով, վայրի ծաղիկներով, բուսականությամբ, բայց ամենակարևորը բնության խաղաղությամբ, որը գրեթե չի խանգարվում մարդկային ներկայությունից։ Այստեղ շատերը գալիս են արշավի, լռության մեջ գրելու, ստեղծագործելու կամ ուղղակի արևը վայելելու համար։ Եթե ուզում եք մեկուսանալ, ձուլվել բնության հետ, ապա Արևածագի ձորը ամենաիդեալական տարբերակն է։ Իսկ դուք մնացեք մեր եթերում, ամենահետաքրքիրը դեռ առջևում է։